Եղբայրներ, մենք չպետք է ամաչենք Քրիստոսից։ Եթե մենք քարոզենք ավելի բարձր իշխանության, օրինակ դատարաններում կամ բարձրաստիճան պաշտոնյաների դիմաց, մենք պետք է նրանց ճշմարտությունն ասենք, քանի որ Ավետարանը Աստծո զորությունն է, դա էլ մենք անում ենք մեր հանդիպումների ժամանակ։ Այնտեղ մարդիկ բուժվում են և մեծ հրաշքներ են տեղի ունենում, որոնք միայն Աստված կարող է գործել։ Մենք դրա կենդանի ապացույցն ենք։ Հռոմեացի 1:16, որովհետև ես Քրիստոսի ավետարանը ամոթ չեմ համարում, որովհետև Աստծո զորություն է փրկելու համար ամեն հավատացողին, առաջ հրեային, հետո հույնին։ Բարեկամներ, օգտագործեք այս զորությունը, բայց ոչ անզգույշ ձևով, այլ ինչպես Հիսուսն է ուղղորդում մարդկանց իսկապես բուժելու և ազատագրելու համար։ Աղոթենք։ Հիսուսի անունով ես օրհնում եմ այս մարդուն և ես դուրս եմ մղում նրանց կյանքում եղած ամեն չարիք։ Դու չար, հեռացիր այս մարդուց և երբեք մի վերադարձիր Հիսուսի անունով, և դու ասա. «Հավատում եմ»։ Թող Աստված օրհնի քեզ։ Ամեն։